Es gribu, ka tas nāk. Norim universitātes, vorpēc kašāri. Kašāratu jaunu čem asī. Pēc guņnē tāk kīr. Aizsor mēs khosum eink šaržman guņi masin, jev nākha khnamutyam es griči tervec mēs. Ureme mēs šaržuma manušākā guņnē. Jev okevor, jev fizikakan ir artāyetutyam. Šāt šutov usam vor mēr ambovč աշխատախումբը, մեր զորքը այդ գործը կիրականացնի եւ բոլորը մանուշակագույն կլինենք, աստվածամոր գույնն է առաջին, հաղթանակի գույնը, մաքրության գույնը եւ ճանապարից ետ չկանգնելու գույնը։ Այս գրիչը առաջին, տեսակ, այսօր խոսում ենք երկրորդը, Լիդիա Արթունես, դնեմ այստեղ գրիչը։ Էրիկ, տեսար, ուզեցիք եղավ։ Մենք ինչ ուզել ենք այս ժամանակում եղել է, Էրեկ օրինակ, ասեցի, կիրանց պտի գնամ, եղավ։ Անկախ մեր կանքից, հրեշտակի թերերը։ Երեկվա մասին կխոսենք դեռ, շատ եմ ուզում էստեղ լեցում մեր ժողովրդից ներկայացուցիչներ կան, նայում եմ դեմքներին, Եվ շատ ուժեղ եմ զգում, որովհետև անխոնջ մարդիկ են, անխոնջ, բոլորը տեք այդպիսին։ Բայց երեկվա այդ իրականության մեջ շատ կուզեի, որ շատ մարդնին է, որպես այդ վկայություն ունենար, իրապես վկայություն, շատ գեղեցիկ վկայություն, բայց այդ ու անդրս, նախ ուզում եմ բոլոր այցելուներին, բոլորին, ովքեր երեկը եկել էին, այնտեղ էին գտնվում, մեր սերն ու գնահատանքը հայտնել այդ մեծ աջակցության համար, Ինչպես նաև քիչ հետո տղաները այստեղ կներկայանան, որոնց անհիմը ուղղակի ծեծելով ոմանց շատ ծանր հարվածներ հասցնելով, անհիմը երևի բարկացել էին, որ ես հրեշտակի թևով հայտնվել էի Կիրանցում։ Խնդիր էին դրել, որ ես չպտի գնամ Կիրանց։ Եվ երևի